Խառներ են իրար դվիժ։ Շատ վատ են անում։ Էսի վիճակը։ Հեսա քաղաքապետարան Ավինյան թող վերևից նայ ինչա կատարվում։ Էսի կարգ չի, ձև չի, էլի ասենք ավտոբուսի գծած կես այդ գծերով են գնում, կեսը նես խառնված, խառնաշփոթ, էս ակտերն էլ ժողովրդի վրա կհավաքվի։ Էդի անելու չի, էլի թող մի հատ ուշադիր լինեն։ Կամ արեգներին ճիշտ ուղղությունները ցույց տան, ոնց չեն հասկանում մարդիկ, այ սաղ, սաղ ձեռները խառնել ա իրար։ Իրանց էլ մեղադրելու չի, բայց էսի ժամը 1, վայրկյանը 1 փոփոխություններ են կատարում, չի կարելի ախ։ Ավինյանի ցույց տվեք, ես խցանման համար, որ մի գիծ են սարքել։ Գոհ եք պարեկների աշխատանքից։ Ես չեմ կարող ասեմ, գոհ եմ, իրանց գնացեք, ասեք, որ ճանապարհը մի գիծ են սարքել, նադայել են անում մարդկանց, այս խցանման մեջ ժամուկես աման են գալիս։ Այ իրանց պահած քպակա զիբիլների բանն ա։ Ոչ, խցանումները Ինչ անեն, խեղճը ինչ անի։ Մի ժամը խաչմերուկը չեն թողում մարդիկ մտնեն։ Այն էս պահած Երևանն ա։ Գիտեք, որ այս կողմով չեք կարող Գիտեմ, անցնել։ բայց էս դեմս կայնած է, կներեք։ Իսկ ինչ կասեք երթևեկության այս փոփոխության հետ կապված։ Շատ լավ է, ժողովրդի համար է շատ լավ, բայց այս ավտոբուսը ինչի չի գնում։ Որ աջ պիտի թեքվեմ, որտեղից թեքվեմ։ Դուք անվելու եք, եթե աջ թեքվեք, երկրորդ գծից Նշան կա, բայց Երկրորդ գծից։ Այնտեղ վերևը ցույց տված։ Մեկը աջ, մեկը ուղիղ, բայց էսի աջ թեքվելու թևը չի։ Դուք անվելու եք այս գծով, եթե թեքվեք։ Եղավ, ինչ ունենք։ Գիտեք, որ այս գծով չեք կարող թեքվել, դուք անվեք։ Բա ոնց թեքվեմ, ուր Երկրորդ թեքվեմ։ գծով ա թեքվում։ Ձախ պետք ա գնամ։ Ամեն օր մի հատ օրենք են անում, գծում են, չենք կարող երթևեկենք, բա ինչ անենք։ Բա ոնց անենք, ասեք անենք։ Սրանց մնա մեզ էս երկրից էլ քշանենք, գցեմ, բա ուր գնամ։ Հիմա պետք ա աջ գնամ, ուր գնամ, ասեք։ Բայց դուք անվելու եք։ Հա, ինչ անեմ, ոնց գնամ, ասեք, երթևեկությունը ահավոր ա։ Երկրորդ գծով։ Հա, հիմա երկրորդ գծով էս, բա էսի ուր ա եթում։ Էս մարշրուտին կարա իմ գծով եթա, ես չեմ կարա իրա գծով։